մարզված ընտանիք, մարզված հայրենիք։ Սպորտի մասսայականացման առաքելությունն այժմ վերապահվել է համայնքներին, բակերին ու ընտանիքներին։ Հանրապետության նախագահի մայիսի 20-ի հրամանագրով սահմանվել են բավականին գայթակղիչ դրամական ֆոնդով մրցանակներ լավագույն մարզական ընտանիքի, բակի և համայնքի համար։ Մեկ ամիս անց հունիսի 15-ից 20-ը ընտանեկան մրցումները մեկնարկել են հանրապետության մարզերում։ Լավագույններն այսօր արդեն եզրափակիչ փուլի մրցապայքարում հանդիպեցին Ծաղկաձորի մարզաբազայում։ Նախագահ Ռոբերտ Քոչարյանի մասնակցությունը մասնակիցներին բոլորովին չէր կաշկանդում, ճիշտ հակառակը ոգևորում էր։ Հանրապետության բոլոր մարզերը ներկայացնող 29 ընտրյալ ընտանիքներն ուժերը չափեցին 6 մարզաձևերում։ Թենիսի գնդակի նետում, հեռացածկ տեղից, կշռաքարի բարձրացում, խաղային փոխանցում, ավազք և պարանի ձգում։ Նախագահ Քոչարյանի ընտանիքը առաջին անգամ անցկացվող մրցույթին չէր մասնակցում, հաջորդին արդեն չի բացառվում։ Նախագահի ընտանիք մի քիչ կողնապահության, այսպես հարցեր կառաջանար, մեծ հաճույքով։ Բայց տրամադրությունը իսկապես շատ բարձր է և երբ նայում ես ընտանիքը, ասենց միամուր, միասին մասնակցում են այսպիսի մրցումներին, իհարկե տրամադրությունը մեկ ուրիշ է լինում և հատկապես մասսայական սպորտի զարգացման ամենի մեջ։ Իրենց մարզի ընտանեկան թիմերին հոգեբանական աջակցություն էին ցույց տալիս մարզպետները, երբ պարզվեց, որ նաև գործնական աջակցություն է պահանջվում, մարզպետները ևս գործի անցան։ Լավագույն մարզական ընտանիք մրցանակի համար մղվող պայքարում հաղթեց Միրաքյանների ընտանիքը, որին վաստակած մրցանակն ու վկայագիրը հանձնեց Ռոբերտ Քոչարյանը։